որ պատերազմ կարող է լինել, լոկալ բախումներ կլինեն, թե նոր պատերազմ կլինի։ Դե գիտեք, պատերազմը լինում է գողների միջև, որոնք ունի ինչ որ չափով կարող են համաժեք։ Այսինքն իրեն կրակելու են, մենք կզենք։ Բարեն բարը չէ, էլի գոնե ինչ որ չափով հնարավորություն գտա ռազմական երկար գործողություն։ Սպասացեմ, նշեցիք, որ սահմանը կահավորեց։ Ներողություն, ես չհասկացա, այսինքն մենք այդ ռեսուրսը չունենք քաղաքական առումով, թե մեր բանակը չունի։ Ես չհասկացա։ Ես դժվարանում եմ ասել մեր բանակի ռեսուրսի չափի մասին, որովհետև ստույգ տեղեկություններ չունեմ, բայց որ չկա այդ կամքը, բայց որ ուղղակի մեր բանակին պարտադրում են էլ ավելի շատ, այսպես խեղճացած լինել, դա ակնհայտ է։ Երբ որ ճշնամի ասեմ, հակառակորդ ասեմ, նրա պահանջով դու շատ արագ ժամերի ընթացքում խոստանում ես, որ հեսա հետաքննություն իրականացնես և մեղավորներին կգտնես ինչ-որ մի կրակոցի համար, վաղը մյուս օրը, երբ որ ադրբեջանցները ճնշեն, ես կարծում եմ, որ մեր զինվորները նույնիսկ ցանկություններ չեն ունենալու դիմադրելու, որովհետև դիմադրելու համար էլ կարող են հետաքննություն անցկացնել, պատժել և այլն և այլն։